թակավրու ծառեն։ Մեկ թակավար եմ կեղի, ինուար մեկ ծառ եմ կեղի։ Էտա ծառեն, որըմ կերթա սարի մեջ կֆռա, մեկ խավկու թեբուր կկնդնի, կպերա։ Էտա խավկու թեբուր էմալ սիրուն կեղի, որ թակավար կտանի տնա ուր հոդի մեջ։ Վերջ, էնու ոզիր կգա կտեսի էտա թեբուր, կասա թակավար ապրած, էսա թեբուր որտեղից ինգեք ու ծեր։ Կասա ծառեն ապիր է։ Կասա էսա թեբուր ինքան խորոտ ա, ապա թեբուրի տեր ինչքան խորոտ ա։ Ծառեն խրկա, թերթա խավքն պիրա։ Թակավար կասա ոզիր, էտա խավքուս թեբուր մինգերա, խեղջ տղեն խավք որտեղին պրնա պիրա։ Չէ, կասա ոզիր, թեբուր պերող խավքն էլ կանա պերա։ Էն ժամանակ թակավար կկանչա ծառային, կասա յան խավք կպերես, յան քու վիս կզանին։ Տղեն կերթա սենյակի մեջ լա չուր առավոտուն, որ երթա խնդ խավք։ Առավոտման դեղ կքնի։ Քնելու պես մեկ ըղթիար մարդ կգա իրաս, կասա տղա ընչի կլաս կմտածես, ինչ ա եղեր։ Կասա չէ թակավար ընձնե խավք կուզա, ես որտեղ են պերեմ։ Ըղթիար կասա ես ինչ օր կասիմ, իմ խոսքով էրա։ Առավոտուն էլի կենաս սար, էտա խավք էնուպուն շիներա թզի ծառի մեջ, կպաղկվիս թզի ծառի մեջ, երբ որ կիշեր ինի կգա, կնստի էնու պնան վերին, ծեր կթալես, էնի կպրնես։ Տղեն, երբ որ կնուց կհիշարնա, էտա իրազոր տեսերա էփեջասիրտ ուրախնա։ Էն ժամանակ տղեն կերթա սար, թզի ծառըմ կկնդրի, կմտի մեջ չուր իրիկուն։ Իրիկուն օր խավք կա, կթարի էնու պնան վեր, ինք ծեր կթալա, խավքուն կպրնա, կպիրա։ Երբ որ կպիրա թակավարին, թակավար կտեսնի, շատ կուրախնա։ Վերջ, ոզիր կգա կտեսնի, կասա տեսար թակավար, ինչավ խավք պիրեց։ Ճամխա թերթա թաչկատ քաղաք, ինտեղած թակավարի աղջիկ քեխամար պիրա։ Թակավար կկանչա ծառային, կասա տերթաս թաչկատ քաղաք, թակավարի աղջիկ ձի խամար պիրես։ Տղեն կնաց ուր սենյակ, էլաց ու քուն տարավ քնավ։ Քնելու մեջ էտա խալիվար եկավ էնու երաս, ասաց տղես, ինչի կլաս։ Ասաց ես չլամ վան տլա, ես ինչը տերթամ թաչկատ քաղաք, թակավար տրևերձի կասա տերթաս թաչկատ թակավրու աղջիկ պիրես զի խամար։ Էն ժամանակ խալիվար ասաց մը վախենա, էլի քու ճամբախ պրնա գնա, ես միշտ քու խետն եմ։ Տղեն առավոտուն էլավ, էնուխած էտի տուրկի մեջ, ինգե սարեր ծորեր կիրթա։ Ճամբախներ չգիտի, ծերու պես կիրթա։ Գնաց, կիշեր մնաց սարի մեջ։ Տեսա, որ մարդում մրմռոց կգա։ Գնաց, կան եկավ, տեսավ, որ մեկ մարդը գլող վեր թալացեն խորվեր։ Թալեց մարդու ոտներ պրնեց, քաշեց, խորեն խանեց դուս։ Ասաց ծոմարդ, դու էսա սարի խորի մեջ ինչ կանես, քե ոնա թալե էսա խորվե։ Ասաց հեսա քանիմ ժամանակ խորի մեջ անոթի եմ, խաց դու ուտեմ, որ սուրան իմ գլխու կալած քե ասեմ։ Խաց էտու կերավ, էնու գլխու կալած պատմեց։ Ասաց հայ մարդ, ես հավալ կոր չեր, ես թակավարի տղա էր։ Քանի աղջիկ զավակ եղեր իմ խոր, համա են օր եղեր էր, մեկ էլ օր իմ խեր էնու վիզկը կտրեր։
Ես էլ շատ կուզեր զիքուր ելներ։ Են մեկ օր ասի, թակավար, օր աղջիկ եղի, դու զիք, հմնին քուր կա, զիք չկա։ Իմ մեր կանավ աղջիկ էպե։ Իմ խեր էտա աղջիկ էտու զիք, ասաց, արկենա ուրիշ երկիր, իմ խողի մեջ մմնա։ Ես էլ արի աղջիկ, փաթութեցի, գացի մեկ սարի մեջ։ Օղջրի կատ, կովու կատ պերի, կերցուցի, չում աղջիկ ճոչցավ։ Դորսվան ավչութեն կեներ, կպերեր, միս կեփեր կուտենք։ Աղջիկ եղավ 15 տարեկան։ Օրըմ ես կացեր էր ավչութեն, մեկ տեղեմ եկավ, ինտեղ վեկնցի։ Աղջիկ տղեն կասա, արիզի ար։ Տղեն կասա, Անչի, դու տեր տիրական չունիս։ Ասերա, մեկ աղբեր ունիմ։ Կասա, որ ես քե առնիմ, քո աղբեր զիկը սպանա։ Վերջ, աղջիկ կասա, տղա, դու էտա տեղ պատրաստ կացիր, եբ հիրիկուն իմ աղբեր կգատուն, ես ինոր իմալ վարպետությամբ կապեմ, արի համա զարը սպանա։ Ասաց, ես եկա հիրիկուն, խաց կերա, քնա, իմ քուր գիշեր էլերեր, իմ ծեր ոդ լավեմ կապերեր։ Մեկ էլ տեսա հերի տրնից իմ քուրուաշ ծենկը գեր, տղա, արի, ես իսպես իլատը նստեր, տեսա իմ ոդ ծեր կապու գեր, հասի վայ, եսա իմ ոդ ծեր ոնա կապե։ Մեկ էլ տեսա, որ իմ քուր ու տղեն մտան ներս։ Տղեն իսպես իշկեզի ասաց, ոյ, ես քո աղբոր աչքերուս կվախենամ։ Աղջիկ ասաց, մը վախենա, ես ինպես կապեր եմ ինու ծեր ոդ, օրեն չկանա հիրար առնի։ Համա պետ մարավ էզար իմ կելխում։ Ու ասաց տղային, դե իմ աղբեր մորթա։ Տղեն ասաց, չեմ մորթե, մեղքա, աչքեր խանենք, տանենք թալենք ինա խորվե, չում մերնի։ Իմ աչքեր խանեցին, դրեցին իմ ջոբ, զի թալեցին էսա խորը վեր, մնացին ինտեղ, չում դու եկար զի խանեցիր։ Իմ գլխու կալած էսինա։ Էտա պատմության մեջ թակավրու ծառեն տեսավ, որ մեկ կոր եղվնիկ, մեկ էլ սաղ, կգան, իմ սաղ, կանաշ թուպեմ բրներ էր ուր պերան, կլար էր կորու հիդև։ Բրնեց կորուն, էտա թուպ կսեց ենու աչկեր ժրավ, թրան կացին, ու էտա թուպ թողին ենտեղ։ Ծառեն ասաց, դելնիմ էսա մարդու աչկեր տտնիմ ուր տեղ, քսիմ ինու թուպ, բալկո էսա մարդու աչկերն էր ժրի։ Թուպ էպե, աչկեր տրեց ուր տեղ, թուպ թատխեց ջուր, քսեց էտա մարդու աչկերած։ Աչկեր ժրավ։ Խնդրած ճամբախ կացին։ Կացին մեկ հերին ռաստ եկան։ Օր տմտնեն են հերի մեջ, էտա մարդ տեսավ, օր քուր, միս ու սուախ կպրտեր, օր կերակուր էպեր։ Աղջիկ օր ուր աղբեր տեսավ, զզված։ Աղբեր ասաց, ընչի կզզվաս։ Դու մնացիր քու չարութան մեջ, ես կերթամ խնդիմ գործին։ Էտա երկու մարդ ժամանակըմ կացին խնդրած, դորսվան ինուես ճամբախ բաժնվավ։ Ինքն ուր ճամբխով գնաց խնդուր խոր երկիր, ծառեն գնաց խնդուր քաղաք, թաչկատ։ Ճամբախ գնաց, տեսավ որ ծուկը, ծովու տալղեն թալերա, չկանա մտի մեջ ջրուն, մացերա վրավազին։ Ինքն գնաց կլորեց մլեց ծով։ Ծուկ օր մտավ ծովու մեջ, ասաց, մարդ, դու իմ կյանք ազատեցիր, արի իմ թեբուրից մեքիչ պամ տամքե, ինչ ժամանակ դու նեղնգիս, 10 կրակ ես քե կխասիմ։
Մարդն առեց թեբուր, էդիր ուրջոբի մեջ ու գնաց ճամբախ։ Գնաց սար, տեսավ, որ օձը փաթութվե ծարվի գելնի, խավքում բուն կերիտատեղ, որ խավքու ծակերն ուտի։ Վիշապուն ըսպանեց, միսն էդու ծակեր կիրան, եկավ նստավ ծարի տակ։ Այն ժամանակ սինամա խավք վերուց գալխը վրավ եկավ օրիտամորդ ուտա վնասա։ Ծակեր էլան մոր հարեջ, ասին էտամարդուն պան մենի, էտամարդ մեր կյանք ազատեց։ Ասաց, մարդ, դու աղեկություն ես արե, արիմ թեբուրից մեկը տամ քե, այն ժամանակ որ դու նեղ ընգիս, ես քե կխասիմ, թե դու այն թեբուր 10 կրակ։ Մարդն արեց թեբուր, ընգավ ճամբախ։ Գնաց, սարի մեջ մեկ մեյմունի մռաստ եկավ։ Տեսավ, որ արջ եկեր էր, մեյմունի ծակեր կուտեր։ Մարդն խնդար տեսավ, վախեցավ, մեկ ենու ծենով բորաց։ Բորալու մեջ արջ ենու մոտեն վախեցավ, դորսվան արջն փախավ։ Կապիկ եկավ, ենու մնացած ծակեր ժողվեց, տարավ ենու պնան մեջ։ Դարձավ եկավ մարդուն ասաց, մարդ, դու իմ ծակեր արջուց ազատեցիր, արիմ մոտեն փշում պուրտ, ժամանակին թե որ նեղ տեսմինես, կրակ տաս իմ պրթին, ես քե կխասի։ Այն ժամանակ մարդն արեց ու գնաց խասավ քաղաքը, մտավ մեկ պարվում տուն, ասաց մարե, էսիք թաչկատ քաղաքնի, ասաց զավակս, թաչկատ էսա քաղքից մեկ ամիս կիսու ճամբող զատնի, ասաց հապա էսա քաղքի անունի չի, ասաց էսա քաղքին թիլման կասեն, ասաց դու հուր կերթաս թաչկատ տղա, ասաց տերթամ թակավրու աղջկի հետ փորձվիմ, բալկո առիմ կամ իմ թակավարի, ասաց դու չես կանավրենու, ենու ջոաչքուրը ստայի, գնա խնդենու փորձվի, թի կարցար, գնա խնդ պստիկ քուր, թի չկարցար, չխո քուվիսկը կտրա։ Ծառեն էլավ գնաց թակավորի աղջկե մոտ, խարցուց ասաց քու անուն ինչա, ասաց իմ անուն նաժիշտա, ասաց նաժիշտ, եկերեմ խնդքե փորձվելու, խիքու փորձ ինչպիսա, ասաց իմ փորձ ինպիսա, դու պահկվես, թի ես չկիցա դու որտեղներ, ես հաղթվա, դորսվան ինչ գիտես խնձիկ էրա, կարնիս կտանից, ինչ գիտես էրա, թի խանեցի, չխո քուվիս կզանիմ, ասաց չխո ես իկերեմ, որ խնդքե փորձվիմ, ես կերթամ պահկվիմ, ասաց լավ, գնա պահկվի, տղեն գնաց պարվուտուն, ասաց պարավ, տեղմ չունիս ես հիսոր պահկվիմ ինտեղ, ասաց գնա խավերուտուն պահկվի, տղեն գնաց խավերուտուն պահկվավ, չուր կեսորին էլավ գնաց, աղջիկ ասաց դու պահկվերիր պարվու խավերուտուն, տղեն հզգաց, ասաց վալա էսի ինվիս կզանի, ինի ինչ գիցավ թի ես պահկվերի ինտեղ, աղջիկ ասաց գնա, մեկ էլ պահկվի, 3 անգամի իմ շարդ, տղեն գնաց ծովու պռուկ, ծկան թեբուր էդու կրակ, ծուկ շուտ մեկավ, ասաց ինչ կուզես, ասաց կուզեմ, որ դու զիչում կեսորին պախես քու պերանը վե, որ թակավարի աղջիկ զի չտեսնի, թի չէ ինվիս կկտրա, թակավարի աղջիկ էլավ, տեստեն աչկեց, տղեն եփ որ եկավ ասաց, ես որտեղներ պահկվե, ասաց դու ծովու ծկան պերնի մեջներ, տղեն ասաց իմ խնդիր լմենցավ, էսա դորուն ինվիս կզանի,
բրծա աղշերքից։ Ասաց. «Մեր փորձ մնաց մեկ»։ Էն մեկ էլ օր տղեն գնաց մտկապիկ։ Ասաց. «Ինչ կուզես»։ Ասաց. «Կուզեմ դու չուր կեսորին ընձի պախես, որ մոր զի չտեսնի»։ Կապիկնի մտուց էնու պունը վեր, էնու ծակեր հինքը նստան պնան պերնի հարեճ։ Հակավարի աղջիկ որտեղ աչկեց, չկարծավ կնդերեր։ Էն ժամանակ երբ որ եկավ տղեն, ասաց. «Ես որտեղներ պախկվե, աղջիկ չկիցավ»։ Աղջիկ որ չկիցավ, էխան ուր մատի մատնիկ, էտու էնուր ասաց. «Արեսա մատնիկ, կուզես զի ար, կուզես ընձի զար, քո մատանին տվի»։ Տղեն մատնիկն մտուց ուր մատ։ Ասաց. «Ես կիրթամ տաճկատ, խնդքուքուր, թի դարձա քե կտանեմ, թի չէ չխո ինվիս կկտրա կպրծի»։ Տղեն երբ որ կնաց տաճկատ, շատ զատն ճամբախ էր։ Օրմ կնաց, մեկ էլ օր խավքու թեբուր ինգավ միդ։ Թեբուր էդու կրակ, խավք եկավ, ասաց. «Ինչ կուզես»։ Ասաց. «Քենե կուզեմ դու զի տանես տաճկատ»։ Խասավ տաճկատ քաղքի կուշտ, էջավ տակ, խավքն թռավ, ինքն էլավ հուշիկ գնաց քաղաք։ Տեսավ, որ մեկ աղթիար, մեկ պստիկ կաֆած մուրծեր, ճնճղուկը մջ կաֆասին, էտա աղթիարի ծեր եկավ լաճու առեջ։ Չասես, էտա աղթիար, էն աղթիարնա, որ միշտ լաճուն երազի մեջ կկա։ Աղթիար ասաց. «Տղա, դու էլ կիրթաս»։ Ասաց. «Կիրթամ էսա քաղաք, թակավարի աղջկի հետ փորձվիմ»։ Ասաց. «Էսա ճնճղուկ չսարեր»։ Ասաց. «Ինչ տենեմ, զիպկեր չի գա»։ Աղթիար ասաց. «Քե փարով չեմ իտա, արտար, դու մի քան մարդ ես, քու բերն էլնի խետ»։ Տղեն առավ ճնճղուկ, տարավ, ասաց. «Տանեմ երթամ»։ Ճամփի հետ կտեսնի, որ կաֆած կզրուցա։ Իշկեց, էնու կշտներ մարդ չկա։ Տղեն զարմացավ, ասաց. «Ջանեմ, էսի ինչա, կիշկեմ իմ չորս բոլոր մարդ չկա, ու զրոցի ծին կգա»։ Տղեն իշկեց կաֆասի մեջ, ճնճղուկ ասաց. «Ընչի կզարմանաս, ես իմ կզրուցեմ»։ Էն աղթիարն էր, որ միշտ երազի մեջ կտեսներ, որ զի էտուք է։ Երբ որ կերթանք թակավարի աղջկի մոտ, դու բարև կտաս թակավարի աղջկին, ձիտի տրան հիտև, կնա բարև դու, որ քու բարև չարավ, դու դարձի տրան բարև դու, ես չխո աներևութ եմ, դորսվան կսկսիմ զրուցել։ Տղեն առավ ճնճղուկ, գնաց թակավարի աղջկի մոտ, գնաց խասավ տուր, ինքն մտավ ներս, ճնճղուկ էդի տուս։ Ասաց. «Բարև քե թակավարի աղջիկ»։ Աղջիկ ծեն չի խան, չզրուցեց։ Դարձավ, բարև էդու տրան, ասաց. «Բարև քե թակավարի աղջկե տուր»։ Տուր ասաց. «Աստծու բարին եկար, թակավարի ծառա, ինչ կվարծունես էտա հիմար աղջկի հետ, քեպես խազար ջհելի կլոխա կտրե»։ Թակավարի աղջիկ ծառավ, հինքուր ասաց. «Ջանեմ, էսա տուր ինչը էսօր պատասխան կտա, էսա մարդ խրիշտակա, ինչա»։ Ասաց. «Տուր, մեկ պամ ասա ականջ ինենք»։ Ասաց. «Որ լավ մտիկ ինեք կասեմ»։ Ասաց. «Ժամանակին խոր մի եկ տղա կելնի, ինու անց խոր մի խատ անգին խավքմ կեղի»։ Տղեկներ օրը մասին ուրենց խոր. «Դադո, խալի որցիր ես,
Մեռնելու ժամանակ էսա խավք ո՞ր մեկին տկաս։ Խեր ասաց. Ծե հմնին մեկին խարիր 50 կուրուշ փարա կտամ։ 3 դել կացեք կուրբատ։ Վար օր հավիլի փարա էպե են խավք էնոր կխասնի։ 3 աղբերն էլ արած ամեն մեկին խարիր 50 կուրուշ փարա խնդրած կացին։ Կացին խասան մեկ տեղը։ Ճամբախ 3 ճող բաժվավ։ Աղբերներ իրարու ասին. Եկեք մեկ ենա ճամխով երթանք, մեկ ենա ճամխով, մեկ էսա ճամխով։ Լե 3 տարի պայմանով, 3 տարուց յատյա փոր կտառնանք, վար շոտ կա թստանստի, աչկա չու էմեգելոնք կան։ Եփոր 3 տարի թմմավ, հարճին ճոճ աղբեր եկավ, ենտեղ նստավ։ Քանի օր ընցավ, միջնեք աղբեր եկավ։ Քանի օր էլ ընցավ, պստիկ աղբեր եկավ։ Ենտեղ մեկ տեղան ու ասին իրարու. աղբերներ, մեզնից ո՞ր մեկնա շատ փարապիր է, որ խավքն առնի։ Ճոճ աղբեր ասաց. Վալլա ես փարա չունի, լե համա մարիֆաթմ սորվիրեմ, օրզի քիմիայա։ Աղբերներ ասին. Ինչա քու մարիֆաթ։ Ասաց. Ես մեկ տարվան ճամբաղ զատն կխասկնամ, խիենտեղ ինչ կեղի, ինչ չեղի, իմ մարիֆաթ էնիա։ Միջնեք աղբեր ասաց. Ես էլ փարա չմպերի, համա ես էլ մարիֆաթմ սովրիրեմ, են էլ զի շատ օգուտա։ Ասաց. Ինչա քու մարիֆաթ։ Ասաց. Ես իմալ հեքմութեն սորվիրեմ, որ մեռնող մարդու լեզվեն խասիմ կժրուցուցեմ։ Այն ժամանակ պստիկ աղբեր խարցնեցին։ Պստիկ աղբեր ասաց. Ես իմալ փոստանջութեն սորվիրեմ, որ մեկ ամսվան ճամբախ մեկ օր կերթամ։ Աղբերներ ճոճ աղբոր ասին. Արի իմացի խիմեր խոր խավք, սաղա թիխատի։ Ճոճ աղբեր ականջ էդի կետնին կես սահաթի չապ, էլավ ասաց. աղբերներ, մեր խոր խավք խիվանդա, համա մնացերա 3 սահատ օր խատի։ Միջնեք աղբեր ենուծոցեն շուշեմ տեղի խան, ասաց. Երանի էսա տեղից մե փշում ինգեր ինու կտացին, են տժրեր չէ խատնի։ Պստիկ աղբեր ասաց. 3 սահատ ժամանակ կա, ասաց ու տեղն առավ վազավ։ 2 սահատ կնաց խասավ տուն։ Տեղ էդի խավքի կտացին։ Խավք տեղ գուլ էտու սաղցավ։ Մնաց չուր քանիմ օր, են մեկ էլ 2 աղբերներն էլ եկան խասան տուն։ Մկա 3 աղբերներ վեր էսա խավքուն կկրվին։ Էնի կասա ձի կխասի, էնի կասա ձի կխասի։ Հակավարի ծառա, որ դու էղնիս տատավար, դու էտա խավք վիր տխասուցեր։ Ասաց. Ես ճոճ աղբոր տխասուցեր, որ էնի հիմցավ խավք խիվանդեր։ Տուր ասաց. Ես նեղի կխասուցի միջնեք աղբոր, ընչիոր հեքիմ էնիյա։ Հակավարի աղջիկ չտիմացավ, ասաց. Դու երկուստ էլ հիմար եք, որ հիմար չեղեք, խավք պստիկ աղբոր կխասուցեք, որ էնի տեղ չտաներ խասուցեր, խավք ինչեղ տազատվեր։ Ծառեն ասաց աղջիկեն. Զի հաղթվար, իմ նշանակ դու։ Աղջիկ ասաց. Էսա մեկ անգամ, դահա 2 անգամ էլ կա։ Էլավ գնաց, առավոտուն մեկ էլ եկավ։ Թակավարի աղջիկ էլավ, տուր ճղեց, հուրուշ տուրմել էպի էտի վերեն։ Տղեն եկավ, խավք տղին ասաց. Էսա տրուն զիտիր աթորի տակ։ Ծառեն ասաց. Բարև քյա թակավարի աղջիկ։ Ձեն չետու, բարև չարավ։ Բարև էտու աթորին, աթոր բարև առավ։
ասաց թակավարի ծառա, ինչ գործ ունիս խնդետա հիմար աղջկին։ Տղեն ասաց, աթոռ, պամասա մեկ քիչ ականջ ինենք։ Ասաց, կասեմ, համա լավ ականջ երեք։ Պատմողը պատմեց 3 իմաստուն եղբայրների պատմությունը։ Ուխտի, հղի կնոջ և զիրենք դատող դատավորի անհարազատ զավակ ըլլալը, հացի, արնոտ ըլլալը և մսի շան միս ըլլալը։ Մկա թակավարի ծառա, վան այսոնցից իմաստուն։ Թակավարի ծառեն ասաց, ջուեչ տղենա։ Աթոռն ասաց, միշնեկն ավելի խելացի էր։ Թակավարի աղջկե սիրտ չտարավ, ասաց, դու քանիմ հիմարեք, պստիկ տղենա հիմաստուն։ Ծառեն ասաց, թակավարի աղջիկ, դու հաղթվար, դորսան հանձնվի։ Չէ, մնաց է մեկ անգամ էլ, երբ որ հաղթվա կհանձնվեմ։ Մնաց, չում առավոտուն տղեն եկավ։ Թակավարու աղջիկ զաթոր ճղճղեր ընդուս թալեր։ Խավքն ասաց, ձիտիր ինու մինդրի տակ։ Էտիր մինդրի տակ։ Բարև էտու թակավարի աղջիկեն չարավ։ Բարև էտու մինդրին։ Մինդար բարև առավ, ասաց, թակավարի ծառա, էսա երկու տիր դու թակավարի աղջիկեն տարար։ Էսա հիտին տիր փորձվել քու հիմարութեն։ Թող կե հանձնվի։ Ասաց, մինդար, մեկ պատմութեն մերա ականջին ենք։ Ասաց, ես պատմութեն ենեմ դուք ականջ երեք։ Ժամանակով թակավարեմ կեղի։ Ինար ոսկե լապստրակım կեղի, ոսկե թազիմ, որ ոսկե սինու մեջ տրված, միշտ կլարեն հիրարու հետև։ Թակավրուն 3 լաչ կեղի։ Որեմ խորկասեն դադո, քու մերնելուց ետ էսա ոսկե լապստրակ, ոսկե թազին վիր կխասնի։ Խեր ասաց, գացեք ենա երկիր, ենտեղ մարդ փորձող կա, փորձվեք, վան որ հիմաստուն եղավ, էտապան ենու կխասնի։ Էլան կացին փորձողի մոտ, ասին, մե փորձի, խիմեզնից որ մեկնա հիմաստուն, որ մեր խոր ոսկե լապստրակ, ոսկե թազին խասի ենոր։ Փորձող էպե, ծավար էլից սամավարի մեջ, երցուց, չայնիկն չայ էթալ, շուշեք պատրաստեց։ Էտա 3 աղբոր կանչեց էպե, նստուց ընտեղ։ Ծառեն ասաց, սամավար կերա, չայ պե էսա մարդերուն։ Աղբերներ իշկեցին սամավար, ճաճ աղբերն ասաց, ավ կոտան, այս ծեծած է։ Միշնեք աղբեր ասաց, ավ բդաստե խոթավ տանա, ձերքով խառնված է։ Պստիկ աղբեր ասաց, աստը բեժիմ ավ տանա, ես կասեմ, որ այս ծավար է։ Մինդար ասաց, թակավրու ծառա, էտա փորձող խասուց պստիկ աղբոր, տուն եղիր, որ մեկուն տտեր։ Ասաց, ես եղեր, տտեր միջին աղբոր։ Են ժամանակ թակավարի աղջիկ չտիմացավ, ասաց, տուն էլ հիմար ես, իտատատավորն էլ հիմար եղե։ Ինուանցից խելացին, ջուաչ տղենա։ Օրենի ասաց, էսի ծեծածան, են մուս աղբեր կիցավ, որ ծավար կծեծին, հալբատ ձերնով էլ հիրար կտան։ Պստիկ աղբերն էլ կիցավ, որ ծավարա սամավարի մեջ։ Թակավրու ծառեն ասաց, թակավրու աղջիկ, դորսվան քու հաղթվելու նշան տու։ Են էլ էլավ, մատնիկ էխան էտու։ Ջույապ գնաց թակավրուն, թե քու աղջիկ հաղթվավ։ Թակավոր շատ ուրախցավ։ Ասաց, են աղջիկ ինքան մարդու կլող կտրե, որ մեղած արյան տակ մտանք։ Խնդ աղջկեն ջհեզ մհեզ էտիր, ասաց թակավարի ծառա, աղջիկ փսակեն վերք է։ Ասաց չէ, ես իմ թակավարի խամար կտանիմ։
Առավ զաղջիկ, ինգավ ճամբաղ, ճամբաղ հեռու էր, չկաներ խասներ, խավքու թեբուր մի տնգավ, էդ ու կրակ խավք խասավ, աղջիկ հինք նստան խավքու թևերու վերեն, տարավ էնու թակավարի երկիր էտիր, աղջիկ ասաց ծառա, դու շատ սիրուն հիմաստուն ես, ես քե կուզիմ ասիմ, թակավարին կամք չեմ իտար, ասաց չէ, ես ծառա եմ, թի ես քե էնու խամար չտանիմ, չթողնի իմ խոր երկրի մեջ մնամ, իմ վիս կզանի քունել խետ, չուր գացին, ջույապ եկավ հարճվներ, թե թակավար մերերա, ծառեն թակավարի աղջիկ պսակեց էնու վերեն, 3-4 օր խաղ խաղտուն էրած, էնոանք խասան ուրենց մրազին։